Մի քանի փաստ իմ մասին։ Ես շատ եմ սիրում լինել մենակ։ Ու սա ոչ թե միայնակության մասին է, երբ դու չունես ընկերներ, բարեկամներ, հարազատներ, ոչ, այլ այն մասին է, երբ դու այդ ամենը ունես, բայց դու ունես ժամանակ և ունես տարածք, որտեղ կարող ես լինել մենակ քո մտքերի հետ, նայես քո սիրած կինոները, անես այն ամենը, ինչը այս պահին ցանկանում ես անես դու։ Եվ երբեմն ինձ պետք են ժամեր կամ օրեր, երբ ես պետք է լինեմ մենակ ինքս ինձ հետ։ Փաստ համար 2։ Մի տարի առաջ հաղթահարել եմ իմ ամենամեծ կոմպլեքսը։ Դա իմ աչքերի գույնն է։ Ես տարիներ շարունակ չէի կարողանում ընկալել ինձ իմ բնական աչքերի գույնով, որովհետև ես 18 տարեկանից կրում էի կապույտ գույնի լինզաներ, ոչ ամեն օր, բայց ամեն դեպքում երբեմն ինձ տեսնում էի այդպես և շատ էի հավանում։ Իսկ հետո իմ կյանքում այնպես ստացվեց, որ ես նկարահանվեցի մի պրոյեկտում, որտեղ կապույտ աչքերով էի։ Տեսնել ինքդ քեզ գրեթե ամեն օր կապույտ աչքերով, հավատացեք, սկսում ես քեզ այդպես ընկալել և չես կարողանում ուղղակի քեզ հավանել քո բնական աչքերի գույնով։ Ինձ կտրուկ հրաժարվեցի ու հիմա արդեն նայում եմ ինձ լինզաներով ու առանց ու հասկանում եմ, որ ոչ, Քրիստինա ջան, սենց դու ավելի գեղեցիկ ես։ Այստեղ ունեմ նշան։ Փոքր ժամանակ այդ նշանը ավելի խիտ էր և ավելի մեծ էր երևում, իսկ տարիների ընթացքում արդեն գույնը բացվեց, քանի որ մաշկը լայնանում է ու սենց ինքը արդեն այդքան շատ չի երևում։ Իսկ եթե ձեզ դուր եկավ այս ֆորմատը և ուզում եք ինձ ճանաչել մի փոքր ավելի շատ, ուրեմն մեկնաբանություններում գրեք, որ ցանկանում եք տեսնել մաս երկուսը։